Կոլտորուղ հումայնդարու լիպոնդի սխումի ռամդինի մեծ էլի է շվետետիս կալթե որգանիսացիակ կվինադիլ կվինաս մխարդաջերի ախործելևս պրոյեկց, ռոմելից կարտուլ ախվազորի կոնպլիկտես մշուտովյան դարեգուլիրեպաշի Պոնդի սոխումի սամշուտովո պրոյոգտիս պարգլիպշի չատարեմուլ խոնիստի էպեպսե կալբատոնեպի խմամաղլացխատ է բենրոմ ոմի էս խոյլազի դիրի ձալադոբա դա ապխասետիս կոնպլիկտիս դրոս ձալիան բևրի կալբատոնի թու ոմիս մուսալուդնելի սարտխիս տավիդան ացիլովիս աջրով է բաս է դա ամիս ատույսկի կալթա գա ակտի ուր է բաս դա մատ ակտի ուր չարտուա սամշուտովով մուծրավով բաշի։ Դիդի մետիկ ագրոմ սամումալո դրաղացա գաղում ջովստեպաչու Մատան էրդատ։ Կալթամ իմար ձալադովա, պրոբլեմի սոցիալուրի արսի։ Ամտեմի սիրգլիվ իմջերես խոնշի կամարդուլի մրգվալի մագիդիս մոնած իլ էպմա։ Հոմուլից կալթամ իմար ձալադովից ինաղդեկ մի մարդուլի Պետագոգիպմա, եկինբեպմա, ադգիլովրիվի խելիսուպլովիս ծարմանատ գենլեպմա, ավխազիատի դան դեմիոմա կալբատոնեպմա, ձալադոպիս միմար չէ ուրի գեպելի կարիմոս շեղմես աղությիլովլովազիիսավրես. Շեխոդրա ձալիան սա ինտերեսո թեմա շեխաբոտա, այս թեմա կալևիս կալթամի մարձալադով արիս ակտուալուրի առամարդո սակարտոլոսիս մեն գոնիմ թելիմ սոպլիոսատույս, ամիտոմ ամ պրոբլեմ աշունա իղոս չարտոլի սազուկադովիս Պոնդի սոխումիս մշուտովիս մգոպել գոգունայթը մինի պրոյեկտեպիս կոնքուշի կամարջուբլի պրոյեկտեպիս ռիալիզեպա կալտամի մարձալադովից ինալբեկ մի մարդուլի թեքս մետղիանի կամպանիս պարգլեպշի շետկա։ Ախլգազդեպմա Ոմի վերձգոց պրոբլեմևս, ոմի մոյիտանց կաղուց խոյվաս, կաղ մարդլեբելի է, էրդ մուրծմուն է էրիպշորի սիսխլեսխան, ամգանց ուպիտ կայի մարդա ակցիևի խոնցադա կուտայիշի։ Ակցիեմ դումարե իղո, մագրամ սատքմելի Չյանի պրոյեկտ իտվալիս ծինեպ դա Սամշուտեպա պարակլիսիս չատարեպաս, ռում լեպսեց ծավեղ անետ կոտորի սխոբիտան տեղնիլի բավուշրեպի, ես արիս սիմբոլուրի ռատգնած սակարտոլոս, դա հարամարդոմ թել սակարտոլոս շիտոբիս խելի, դա իմ է դիգուակցրով մատաց անալոգ յուրիսուրոլի գաղջնեվա չվես մումարդ։ Շերևուլի ոջախևի, պատրիոտուլի բանակևի, ապխազետիս պեիզաժևի, են գուրիս խից կաղմատը գամուղմա սակարտոլ Միս միր մոծգովիլի գամոպենիս միզանի, ախլգազդեպիս թվալի դանախուլիմ շուտովադա մումավարլի, կատմոցեմուլի է խելուվնեպիս էնիտ, ռատկան խելուվնեպա ագևուլի է սկարուսը։ Я смотрела на эти фотографии, и у меня было немножко раздвоенное чувство. Сначала я видела, что у нашей молодежи есть все-таки вопросы ностальгии, и есть желание, что ли, вот видеть Абхазию, есть фотографии Абхазии. И в то же время многие фотографии говорят уже об интеграции. Я очень рада, что молодежь думает и решает обе эти проблемы одновременно. Радует, что они не забывают, и радует, что они интегрируются. Я думаю, что это очень хорошая выставка и хорошее материал, хорошее дело, которое сделали сегодня наши девочки. Ам гамопени чуен ва чуен чуен танатлев ту рогор цхоробен ик абхазечи да рогори арис икаури
სილამაზე, თუ კიდე ის ნაომარი ქალაქია, მაგრამ თუ როგორ გამოიყურება აფხაზეთის ხედი, შერეული ოჯახები თემატიკაში, პატრიოტული ბანაკები, რომლებიც ჩვენთვის ძალიან ახალგაზრდებისთვის ძალიან შერიგების ერთ-ერთი გზაა. ჩვენ აქ ბევრი რამ ისეთი დავინახეთ, რომ შეიძლება უბრალოდ ასაკის ხალხს არც მიგვექცია ყურადღება. მე ძალიან მიყვირს, რომ ამ ბავშვებსაც გაუჩნდათ ისეთი სურვილი, რომ გამოეფინათ ის რაც ან არ ახსოვთ შეიძლება და ან საერთოდ არ უნახეათ. მინდა ამ პროექტის ავტორს, ამ პროექტის შემსრულებელს დიდი მადლობა უთხრა. მინიგრანტების კონკურსში კიდევ ერთი გამარჯვებული მარიამ კვანჭიანია. მისი სცენარი ცენახში წარმოდგენა გამართა. ჩვენ დავბრუნდებით ასეთია სპექტაკლის ლაიტმოტივი, რომელიც ქართველი ბიჭისა და აფხაზი გოგონას სიყვარულს მოგვითხრობს. აფხაზ რიტას და ქართველ ზურაბს ერთმანეთი ბავშვობიდან უყვართ. ომის დროს ზურაბი საომრად მიდის, შეყვარებულები კარგავენ ერთმანეთს. გარკვეული დროის შემდეგ, როცა მოსკოვში შემთხვევით შეხვდებიან, ზურაბი სთხოვს რიტას, მასთან ერთად წავიდეს საქართველოში. არწმუნებს, რომ ქართველები მას არ ემტერებიან. ამ სპექტაკლით მინდოდა მეთქვა, რომ ჩვენ ქართველები და აფხაზები მხოლოდ სიყვარულით, მეგობრობით, კეთილგანწყობით შეგვიძლია ვიყოთ ერთად და ისე დავიბრუნოთ აფხაზეთი. მივისნევ მათ მეგობრად, ბავშვობიდანვე ასე რომ ჩემ მშობლებმა ის თამინერგეს, რომ ისინი ჩემი მეგობრები არიან და შესაბამისად მეგობრობა უნდა გაუწიო მათ. ჩვენ დავბრუნდებით ახალგაზრდებს, ქართველებისა და აფხაზების მომავალი თაობა სიყვარულით, მეგობრობით